ես եմ ուզում հատու բանատարնալ, նախ եվ առաջ մարդիկ հիմնականում հարցնում են ինչ եղավ ես ամեն ինչից, պետք է ասեմ, որ արդեն երկրի նախագահ հայտարարությամբ հանդես է եկել, որ մարդկանց վրա հավելյալ 63 դրամը վերջի լինելու, և մենք ակնկալում ենք, որ կառավարությունը այսօր իր վերջի օրն է, փաստորեն ունենա ինստիտուցիոնալ որոշում, որով կլինի, որ մարդիկ երկրի քաղաքացիները չպետք է վճարեն այդ գումարները, և դա չպետք է լինի բյուջետային միջոցների հաշվին։ Եվ հատուկ մեր քաղաքացիների համար ուզում եմ ասեմ, որ ինձ բազմիցս հարցերն են, երևի իրենք էլ չեն հասկացել երկրի ղեկավարի ասածը, և բազմիցս հարցնում են, դե լավ, հիմա ինչ եղավ, մենք վճարել ենք, թե չէ, ըստ երկրի նախագահի խոսքի, իրենք չպետք է վճարեն։ Եվ մեր պահանջը ի սկզբանե եղել է, որ չպետք է երկրի քաղաքացին, այն էլ Շիրակի բնակիչները, ովքեր աղքատության եզրին են, շատ-շատերը, պաշտոնական տվյալներով մոտավորապես կեսը, իր համար պետք է լույսը չթանգանա, մենք ասել ենք չպետք է թանգնա մեր մրվա բարբառով, և մեր իմ կոնկրետ ընկերվածությունը այս ամենի, և նաև ընկերների ընկերվածությունը եղել է այս կոնտեքստում, այսինքն մենք քաղաքացական պատասխանատվություն ենք ստանձնել մեր վրա, որպեսզի մեր գիտեցած միջոցներով, գործիքներով այնպես անենք, որ լույսը չթանգանա, և այս առումով իրոք Գյումրիում աննախադեպ էր թե մարդկանց վերաբերմունքը, և թե քաղաքացիական ընտանուր վերաբերմունքն ու դիրքորոշումները, առավել ևս միահամուռությունը և միախնդվածությունը, որ այդ օրերին մենք այստեղ ունեցանք, մարդիկ ոգևորված են, սատարում էին ուղագի կամ անուղագի հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, բայց ֆիքսենք, որ գյումրեցին այդ 7 դրամը չպետք է մուծի, հա, այսինքն մարդիկ պետք է գիտենան, որ չպետք է մուծեն, մանավանդ որ այսօր ակնկալվում է արդեն ինստիտուցիոնալ կառավարության որոշումը, իսկ եթե հանգարց այդ գումարը նորից ուզեցան քաղաքացուց պահանջել, ես անձամբ նորից իմ հնարավորությունների սահմաններում պետք է քաղաքացիական պայքարի բոլոր գործիքներով ձեռնարկ լինեմ, որ չմուծի մարդը։ Մարդը չմուծի, դա, որովհետև դա մի քանի հոգի հարստացել է, մի քանի հոգի խարդախություն է արել, մի քանի հոգի չգիտեմ ինչ արել, թող գնան իշխանությունները, դա պարզապանեն, բացահայտեն ու այնպես անեն, որ իրենց երկրի առանց այներ աղքատ քաղաքացին այդ գումարը չվճարի։ Սա իրենց խնդիրն է, մենք քաղաքական անձինք չենք, ես քաղաքացական անձ եմ, իմ ընկերները քաղաքացական անձ են, մենք չենք ասում, մենք չենք ճանաչում օրվա իշխանությանը, ես նման խնդիր չեմ տրել իմ առջև, և իմ պահանջն է, որ օրվա իշխանությունը իրեն տրված լիազորությունների շրջանակում, դա աուդիտն է, դա օրենքով սահմանված լիազորություններն է, դա չգիտեմ, այդ չարաշահումների բացահայտումն է, դա իրենց պրոբլեմն է, իրենք իրենց լիազորությունների շրջանակում այնպես անեն, որ իրենց երկրի քաղաքացին ևս 7 դրամով 1 կիլովատի լույսի հաշվ չաղկատան, սա է խնդիրը, և երկրորդ խնդիրը, որ ուզում եմ անդառնալ, դա ոստիկանության գործողություններն է, որ այդ օրը տեղ ունեցավ, մենք բազմիցս ասել ենք, հիմա էլ ենք ասում, որ մեր մարզի ոստիկանապետը ժամանակ ունի, շատ քիչ ժամանակ ունի, մենք իրեն հրապարակով ասում ենք իր ուզեցած ֆորմատով, իր ուզեցած վայրում հանդիպել մեր հետ, գնահատական տալ այն օրվա ապօրինի գործողություններին, որ այստեղ տեղի ունեցավ, և իր անձնական գնահատականով փորձի մաքրել են ամբողջ գործողությունները, որ այդ օրը եղավ, մենք դա իրեն ասել ենք մի ամիս առաջ, ասել ենք ընթացքում, հիմա էլ ենք ասում, եթե ինքը դա չի անում, ուրեմն մենք ստիպված կլինենք այլ գործողությունների միջոցով իրավական և ինչու՞ չէ նաև բարոյական գնահատական տանք այդ օրվա գործողություններին, որովհետև ասեմ, որ սա թշնամանքով չենք ասում, ոչ էլ ինչ-որ մեկին սևացնելու նպատակ ունենք, սա ասում ենք, որ մենք ուզում ենք ունենալ ավելի լավ բարեփոխված քայլ առաջ ոստիկանություն, և կարծում եմ, որ սա բոլորս էլ նկատեցինք, որ 22-ի ոստիկանություն է Գյումրիի, և 23-ի ոստիկանությունը, և 24-ի ոստիկանությունը էապես իրարից տարբերվան։ Այսինքն հետագայում ոստիկանության գործողությունները շատ ավելի իրավաչափ են,
շատ ավելի կարուցողական է եւ շատ ավելի միտված են հասարակական կարգի պահպանմանը, այսինքն երբ որ մենք իրացնում ենք մեր իրավունքը քաղաքացիական գործողությունների, մյուս օրերին ամենայն դեպս ոստիկանությունը իր դրսևորումներով շատ ավելի իր լիազորությունների շրջանակում էր, քան 22-ին եւ 23-ին։ Դեմս որ ոստիկանապետը պետք է բարի լինի, եւ 22-ի 23-ի գնահատականը թող ինքը որոշի, բարոյական մագաշտակում, իրավական ի՞նչ մագաշտակում գնահատական դա, բայց մենք իրենից կոնկրետ ակնկալում ենք գնահատական։ Եվ լավ կլինի, որ ինքը այս օրերը օգտագործի եւ շուտապույտ այդ գնահատականը ունենա, եթե չէ մենք ստիպված կլինենք արդեն օրենքով եւ բարոյական նորմերով սահմանված մեր լիազորությունները օգտագործել այդ գնահատականը կորցնել։